Բալկանները կարային չգային, որ որովհետև մենք չենք պատրաստվում ոչ մի քայլ անենք։ Ոչ պատրաստվում ենք իրենց տարածքի մեջ ոտ դնենք, ոչ էլ պատրաստվում ենք մի հատ քարով իրենց տանը խփենք։ Ոչ մի բան չենք պատրաստվում անենք, մեր ստեգալու իմաստը այն է, որ իրենց ընտանիքները իմանան, որ դուս պետք է գան տնից։ Դուս պետք է գան ու հեռանան Աբրանից։ Իրանք Աբրանում ապրելու իրավունք չունեն։ Որն է Ռոմանի տունը։ Ես Ռոմանից տունն է, վերևն էլ Էդգարենց տունն է։ Ես պայն իրենք, այստեղ են բնակվում։ Ես պայն իրենք չեն կարալն։ Այսինքն կարելի է, գուցե սխալ եմ հասկանում կամ սխալ եմ մեկնաբանում, դուք այսպես նրանց վերջնագրի լեզվով ասում եք, լքեք ձեր տները, լքեք ձեր տները, լքեք, պատկերացրեք երկրաշարժը, կարևոր բաները վերցրեք ու գնացեք։ Դուք ունեք ձեր կարծիքով իրավունք այդպիսի բան ասել իրենց եւ այլ մարդկանց։ Ես որպես աբանանցի, որպես այն մարդը, որ իրանց հետ չեմ կարող ապրեմ, ունեմ այդ իրավունքը։ Ունեմ իրավունք իմ կարծիքը, ինչքանով որ ես տեղյակ եմ, այդ ինձի լրիվ հերիք է։ Ես ունեմ իրավունք իմ կարծիքը ասելու, իմ ուզածը ասելու, իմ ուզածն էլ այն է, որ իրանք պետք է դուրս գան։ Շատերը իմ հետ են, շատերը ստեն ու այս որ շատերը ստեն, դա էլ լիքը հանգամանքների ձելնելով։ Շատը, ամենաշատը նրանից ձելնելով, որ մեր ոստիկանապետը ասաց, որ հայելի վստահեցրեց, որ սա ձեր ուզածով ալնելու, ոչ մեկ անպատիժ չի մնալու ու իր խոսքը հաշվի առնելով հիմա մենք չենք հավաքվել, շատերով հավաքվել ենք, մի քանի հոգով հարազատներով։ Ուզում եք ասել, ոստիկանապետը նախապես ձեզ խնդրել է, որ քիչ հավաքվել։ Չէ, ոչ թե խնդրել է, որ քիչ հավաքվել, խնդրել է, որ մենք ընդհանրապես ուղղակի չխանգարենք գործին։ Ինչո՞վ եք խանգարում։ Դե հիմա օրինակ որ այս մարտիկ ստեկ այնած են, իրանք կարան զբաղվեն մի գործով, բայց որ այս մենք հավաքվել ենք, չենք խանգարի իրանք, քիչ կխանգարենք։ Ես ճիշտ եմ հասկանում, դուք ոստիկանապետի հետ զրույց եք ունեցել։ Հա, ունեցել ենք։ Գործով, այսինքն նոր նշանակված ոստիկանապետի հետ, երբ եւ ինչ հանգամանքներում։ Երեք ու նորմալ հանգամանքներում նստել ենք, խոսացել ենք, ինքը ասելա, որ գործը սաղ ծավալով ընթացքի մեջ է, ոչ մեկ անպատիժ չի մնա, դուք… Կներեք, ինքը ընդամենը ոստիկանապետ է։ Ես բան չեմ ասում, ուղղակի հարցին եմ պատասխանում։ Եվ քնչական ծառայությունում է ձեր գործը։ Ես հարցին եմ պատասխանում ուղղակի։ Ու ինքը ասելա, որ դե հիմա իմացել եմ, որ սենց միտք կա, սենց բան կա, ու ասա, հա, չէ, ոչ թե կանխել, այլ ասել, որ պետք չի անել, որ գործին չխանգարենք։ Մենք էլ մեծ հաշիվ ենք տվել։ Իսկ պատերազմի զոհվածների ծնողների պես, մի հանդիպեք լրագրողներ, միտինգներ, մի արեք, որ գործին չխանգարեն։ Շատ նման է ծառայությունը։ Ոչ մեկ չի կարենալու այնց բան ասի, որը որ սուտ է։ Ոչ մեկ։ Ձեզ ինչ-որ հավաստիացումներ, խոստումներ տվել է, որ ամեն ինչ անելու է, որ արդար ամեն ինչ արվում է, գործը ամբողջ ծավալով ընթացքի մեջ է, ոչ մեկ անպատիժ չի մնա։ Բայց ոստիկանապետի լիազորությունները այս օրվանից սկսած ձեր անվտանգությանն են առնչվում։ Նա չի կարող եւ իրավունք էլ չունի լիազորությունից դուրս ես խոսում։ Դե մեկ այդ լիազորությունը մասն է, քան չգիտեք, այդ մարդը ինչ ասել է, այդ գիտենք։ Մենք այդ լիազորություններից այդքան չգիտենք։ Ավելի լավ է, որ ոստիկանապետը ձեր անվտանգության հասարակական թո պաշտպանի, ոստիկանապետը իրավունք ունի բոլորի անվտանգությունը պաշտպանի, ինչպես նաեւ ըստեղ որ կայնած են հիմա իրանք։ Մենք եկել ենք մի պահանջով, որ ուղղակի իրանց տեղյակ պահենք, հելեք ոնց որ հայկա ասեց, մենք սաղս մի մտքի ենք, հավաքեք ձեր վեշերը ու հեռացեք Աբարանից։ Որ չգնան արդեն հետագան կերևա ինչ կլինի։ Ես հետագան չեմ կարող ասեմ, ես կփորձեմ, թե ով կփորձի, թե ինչ կլինի, թե ինչ չլինի, հետագան ցույց կտա։ Մենք ստեղծել եկել իմ Աբարանում տունը, ստեղծել տունը, մի րոպե տուն քանդելու իրավունք չունի, էլի։ Ստեղծել է ինքը իր տունը, ուրիշների տները քանդելով մանա գալիս իր երեխեքը։ Իրանք ընդհանրապես իրավունք չունեն այս օդը շնչելու, եթե ուզում եք ճիշտ իմանալ։ Նման ոչնչությունները, նման մարդիկ, նման հասարակության համար վտանգ ներկայացրող մարդիկ,
իրավունք չունեն։ Օրենքը չի ապացուցել։ Օրենքը չի ապացուցել, օրենքը արդեն եթե չի ապացուցում, ուրեմն օրենքի մարդկանց հարցրեք, ինչի չի ապացուցում։ Մենք ուզում ենք փաստացի այս մարդիկ չապրեն մեր հողու ջրի մեջ, որովհետև մեր հողու ջրի մասին վտանգ ներկայացնող մարդիկ են իրանք։ Բուծե, ստեղծե, ունեցե վտանգ ներկայացնող մարդիկ, երևի իրանք են վտանգ ներկայացնող են հենց իմաստը իրանց տան մեջ։ Իրանք ուրիշ լավ բան չեն կարող անել։ Դուք այդպես էլ չեք ասում, նախորդի միջադեպերը, ի՞նչ միջադեպեր են եղել, որ ձեր կարծիքով առնչվում են Փարվանյանների ընտանիքի հետ եւ որոնց համար նրանք ժամանակին պատասխանատվություն չեն ու այսօր հաջորդիվ լիքը կռիվներ, լիքը սպանություններ, լիքը բաներ էլ այտես վերացական, եթե չասենք ավելի կոնկրետ։ Ավելի կոնկրետ չեմ կարող մտաբերեմ։ Գոնե մի դեպք ասեք։ Հիմնականում գազի կալոնկեն իրանց այդ ամեն ինչի տեղն է, այդ ամեն ինչը սաղ միջադեպերը տեղի է ունենում, ընդ է անպայման այդ գազի կալունքեն էլ պետք է փակվի, վերանա, եթե ավելի լավ է մի հատ ուրիշ բան ընդ է տան։ Այո, տեսախցիկներ ունեն, տեսախցիկները հանել են, որպեսզի սաղ ծածկեն, լրիվ վերացնեն, հետքերը վերացնեն, որպեսզի ոչ մի բան չբացահայտվի։ Ահա ամբողջ եղելությունը գազի զապրավքեն էլ իրանց տների նման պետք է փակվի։ Մենք ստեղով ենք եկել, մենք կարող ենք մի քիչ բարձրանանք վերև, իրանց գազի զապրավքենա։ Ամբողջ սպանդը կատարվում է ըտե։ Սպանդ ուղակի մեկին կարան ծեցեն ինվալիդ սարքեն, մեկին կարան տանեն ըտե սպանեն, մեկին չգիտեմ ինչ անեն, եւալ էլ շմանը։ Դե հիմա չգիտեմ, մի քանի ըտե շատ կռիվներ այլ է, ես տենց չեմ կարա հիմա թվարկեմ, որովհետև շատ են։ Դուք հասկանում եք, չէ, բայց ինչքան էլ ձեզ համարեն սպանվածի հարազա, ձեր բոլոր հայտարարություններին կարող են իրենք սկսել արդեն ընդունել։ Թող սկսեն, ես էլ կկենտրոնանամ ամեն ինչը կասեմ։ Ես որ մի բան ասում եմ, ինձ չի որ չգիտեմ ինչ եմ ասում։ Ես շատ լավ գիտեմ ու շատերը շատ բան գիտեն, ու շատերն էլ գիտեն այն ինչ որ ես եմ ասում։ Ստացվում է, որ ամեն ինչ եղել է, մարսվել է։ Այո, մինչև հիմա իրանք ինչի դիմաց, ես չգիտեմ, երևի իրանց վրա աջալ քնտրողներ չեն եղել, որ քնությունը միգուցե չի եղել Կոլփաշյանի կողմից, միգուցե չի եղել, չէ, հա, երևի բարձր պապաներ են ունեցել, իրանց գործերը ծածկող կա, իրանց գործերը փակող կա։ Քնությունը եղել է նրա համար, որ օրենքի առաջ բոլորը հավասար են։ Հիմա իմ ասելիքն էլ էտա, որ բոլորը օրենքի առաջ հենց հիմա ճիշտ պահնա։ Մեր պահանջը այդ է, որ ինչ որ անցել է, ուր են այդ օրենքի առաջ պատասխանատուները։ Դուք երևի այդ հարցը տակ օրենքի աշխատողներին, ոչ թե ինձի։ Ես էլ նույն հարցը հարցով տամ ձեզի։ Ուր են։ Չկա։ Կներեք, ես իմ գործ։ Հա, բացի թողի է, այսինքն։ Այսինքն տեղում չեն մարդիկ, ովքեր պիտի տեղում։ Այո, նախքին աշխատակիցները միլիցիայի, այդտեղից բացի թողի, հիմիկվա նորանշանակ միլպետին չեմ ճանաչում, իր աշխատանքը չեմ տեսե, հետագան ցույց կտա։ Լավ, ոստիկանապետը։ Ոստիկանապետը։ Բա մնացած ինչով է։ Մնացած, եթե ոստիկանապետը տեղում չի, մնացածի մասին չխոսանք։ Ուզում եք ասել, մենք Մոզամբիկն ենք, այստեղ Մոզամբիկին երևի ավելի լավ լինի։ Տեղյակ չեն, սա պետություն չէ, ցեղախումբը եւ պետությունը գոյություն ունի։ Եթե միտեղ օրենքի սահմաններում մի բան չի կատարվում, ես ճիշտ եք։ Ինչի՞ որ